Հայաստանից ծայր դեկլարացիան զորավարսի քաղաքական տարածքում քրեական գործով կասկածյալ Դավիթ Խաչատյանի ուսումնական նշած արգավանքներ դեղում ճշտելու նպատակով կատարեցի քննչական գործառույթ, որի ընթացքում կիրառվել է տեսանկարահանում, տեսանկարահանումը կատարվել է Sony տեսակի DCR-SX45 մոդելի թվային տեսախցիկով, տեսանկարահանել է Հաջի Գագիկի Գրիգորյանը։ Քննչական գործառույթում մասնակցում են Կասկածյան Դավիթ Խաչատրյանը, նրա շահերի պաշտպան, Արայի պաշտպան Կարեն Արունյանը, ընդերակալները Պաշտպան Մետրոսյանը։ Ուրեմն, քննչական գործառույթը սկսելու համար Կասկածյանը տրամադրվում է ակայեր տեսակի ինքնաձիգ, որի գործարանային համարն է 19.72, ապահովության նկատառումներից ելնելով, անվտանգության նկատառումներից ելնելով, համոզում ենք, որ ինքնաձիգի մեջ փափուկ չկա։ Կանոնակը կառուցենք նրան։ Ուրեմն, Կասկածյան Խաչատրյան, ձեզ առաջարկում եմ մանրամասն նկարագրել, թե մայիսի 15-ին, ժամը 15-ի սահմաններում, այստեղ քաղաքական տարածքում ձեր միջև ինչպես նաև համարային տավարում նստած ինձարարողների միջև ինչ է տեղի ունեցել։ Մինչ այդ խնդրում եմ մասնակիցներին ցույց տալ, թե համարային տավարում այդ օրը նստած ինձարարողների յուրաքանչյուրը որտեղ է նստած, եւ որպեսզի մասնակիցները տեղավորվեն։ Եկեք Հայաստանը, որտեղ
să fiți să aleg. Asta, asta aici nu este tot, pentru că este asta aici să aleg. Să iau o zgrămă. Ulem care? Asta, Kenzaviov, Lux Stefaniani, Năstas, Teva. Așa, Petru Seama. Ordere Năstasie, Vez. Pe, asta aici. Să iau o zgrămă. Dacă așa pe Rusiani, pe Tadevo, pe Tadevo. Ordere stație verde, RCM Marcarena. Optim, asta ghiz, pe iau la altă omen, Tapoleu, stă răstec. E, RCM Sarcisar, în stelul aia, m-a stat suisa rec, eu sunt asta ghiz, mă rând. Fiște de care a gătat bolor, m-a stat ghizării, Să-i comuni, care mai ce nu se duc.
Ai
հայցիկ այդ դիկով դեպի կաղավար, ճիշտ է։ Հետո երբ ըստ ձեզ հրաչյա Սարգսյան ասաց իջեցնել ինքնած խաղալիք է միանա, դու իջեցրել եք, այո՞, մտրում եմ կոնկրետ, ինչ եղանակով, արագությունը դանդաղ, արագ, իջեցրի, իջեցրել ընթացքում ձեր մատը պաստում է, նույն ձևով ցույց տվեք, ունեցել եք, որ ձեր մատը կպնի, ծխանը քաշ, իջեցրեցի, դիկը, ինքնածքի դիկը կտնել նորից, ես ես մեկ չկա միջը, որձենք նորից միատավողության համար, հիմա նույն դիկով, որ դիկով որ սկսպիս պահել եք, պահեք նորից, իջեցրեք, ու այնպես արեք, որ նստես ձկարը քաշվի և կրակի։ Քաշեք ձմարը, իջեցնել ընթացքում խրծը ձկարը քաշեք, թե ինչպես եղա, ու խրծում ոտ ձկարի վրա պահեք, թապում ձերը շպոնցրում հետ գնաց։ Հետ գնաց և ձխան կաշվեց, ոնց կաշվեց։ Սենց։ Կաշեք է ձխան։ Իմը, իմ հետքը։ Այսինը մի թե թեր կաշեցիք և կրանքոց անցակ։ Բացը,
Dumnezeu. Lupții născați tremur. Ai spari. Cișta născați. Te poplința, te poplic aș. Te avelița. Născeți, te vii avelița, te născeți lupții. Da, lupță, e potesa de aceea, să ai semn în cață. Nu știi cum e lupță, din ce dată. Vestaze, de lucră ca? Da, ai vestaze? Ai vestaze? Rito? Rito, sunt foarte toți fete. Vă aveți astea fete, Rito, nu? Vechi, e ca cu intrechese. Asta chis te este vechi, înțeleg. Rusa. Inci, tu, Rusana. Pune Rusana pe Ucangrașul. Mai mă, mă stai vorbă de zvechile. Să-ți trec că ești din coi de zvechie, să intre pe vechi Rusanii. Rusanii, face singur. Face singur. Nu vor de recaunați. Ucangrașul. Ai simțat rău de cap, e, țeles, oase rău de cap, cărche, sponsor, arete. Cărche, sponsor, arete. Sponsor, arete, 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 arete. Așeți arete. Cepii, hai, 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 Sfântirea suportul ăsta, să gândim și piceacurile vor la gândele. Lațul mei, guzvanței. Nici-i acolo. E din aia. E din mine aia, Efron. Nu știu, crezi nici-i acolo, una? Căruțiu. Ce? Cu una, corențipare, inegativă, da? Ai zis, corențip, nici corențip. Corța înveții. Ascați acolo, pe care a gosit. Ascați acolo, luxă, nici mici acolo. Ia vorbe, mă ațați. Mă ațați, nici mă. Să ții corar, corar, e tot zeci. Asta-i stății din țara aia, o zecă. În gap, te duc, să ții câte din țara aia, o versie, să ții ghetii. Am te-ai ciute, s-a pierdut de noi. Nărviu, nărviu. Mai pe sare folosiți încă. Nu te-ai pășat cu apă, o ghice, basele, achele, zertechele, zertechele. Voi știu, ce-i care sunt. Cașeți-n tonă, știți că le curte. Să-ți îndrebărea?
Thank you.